Նոյեմբերի 12-ին սպասվող եղանակային պայմանների կանխատեսմամբ եթերում աշխատում է Գագիկ Սուրենյանը։ Բարև ձեզ։ Առաջիկա օրվա ընթացքում մեր երկիրը կշարունակի գտնվել հարավից արևադարձային լայնություններից ներթափանցող տաք օդային հոսանքների ազդեցության գոտում, որոնք մինչև նոյեմբերի 15-ը չեն նահանջելու։ Արբանյակային լուսանկարը ցույց է տալիս, որ վաղը հանրապետությունում կնկատվի որոշակի անպամատություն, սակայն դրանք տեղումնաբեր ամպեր չեն։ Այսպիսով, այսօր գիշերը և վաղը ցերեկային ժամերին երկրի ողջ տարածքում սպասվում է առանց տեղումների եղանակ, օդի ջերմաստիճանը էապես չի փոխվի։ Պետք է ասեմ, որ օդի օրեկան միջին ջերմաստիճանը կլիմայական նորմայից բարձր է 4-ից 8 աստիճանով։ Այժմ տեսնենք, թե ինչ ջերմային ֆոն է սպասվում հանրապետության տարբեր գոտիներում։ Շիրակում գիշերը կդիտվի 1-ից 5 աստիճան ցուրտ, ցերեկը 12-ից 17 աստիճան տաքություն։ Կոտայքի լեռնային գոտում գիշերը պետք է սպասել 3 աստիճան ցրտից 2 աստիճան տաքություն, ցերեկը 13-ից 16 աստիճան տաք է։ Նախալեռնային հատվածներում գիշերը 5-ից 7, ցերեկը 16-ից 18 աստիճան տաքություն է։ Գեղարքունիքում գիշերը սպասվում է 3 աստիճան ցրտից 2 աստիճան տաքություն, ցերեկը 12-ից 16 աստիճան տաք է։ Լոռիում գիշերը կդիտվի 0-ից 5, ցերեկը 17-ից 20, Տավուշի նախալեռնային հատվածներում գիշերը 2-ից 5, ցերեկը 19-ից 21 և Տավուշի հովիտներում գիշերը 6-ից 10, ցերեկը 20-ից 23 աստիճան տաքություն։ Արագածոտնի լեռնային գոտիներում այս գիշեր սպասվում է 1-ից 5 աստիճան ցուրտ, ցերեկը 13-ից 16 աստիճան տաքություն, նախալեռնային հատվածներում գիշերը 4-ից 7, ցերեկը 15-ից 19 աստիճան տաք է։ Արարատի նախալեռնային գոտում գիշերը պետք է սպասել 4-ից 7, ցերեկը 15-ից 19, Արարատի ցածրադիր գոտում գիշերը 1-ից 4, ցերեկը 18-ից 20 և Արմավիրի մարզում գիշերը 0-ից 2, ցերեկը 18-ից 20 աստիճան տաքություն։ Վայոց ձորի լեռնային գոտիներում գիշեր կգրանցվի 1 աստիճան ցրտից 2 աստիճան տաքություն, ցերեկը 14-ից 16 աստիճան տաք է, նախալեռնային հատվածներում գիշերը 1-ից 4, ցերեկը 18-ից 20 աստիճան տաքություն է։ Սյունիքի լեռնային գոտիներում այս գիշեր սպասվում է 2 աստիճան ցրտից 2 աստիճան տաքություն, ցերեկը 12-ից 16 աստիճան տաք է։ Նախալեռներում գիշերը 2 աստիճան ցրտից 2 աստիճան տաքություն է, ցերեկը 17-ից 20 աստիճան տաք է, իսկ հովիտներում գիշերը 5-ից 9, ցերեկը 23-ից 25 աստիճան տաքություն է։ Երևանում սպասվում է առանց տեղումների օր, այս գիշեր մայրաքաղաքում կդիտվի 4-ից 6, ցերեկը 17-ից 19 աստիճան տաքություն։ Այսպիսին էր մեզ սպասվող եղանակը Հայաստանում։ Ցտեսություն։